Francis. Baron Kagafet, Sir Arachin Kyler, Andrea Joe, Kavakir. Nach, ուզում եմ ասել, որ ես լիարժեք իմ պաշտոնը կստանձնեմ ամսի 13-ից հետո, սա շատ կարևոր է, առայժմ որպես քաղաքապետ իրավունք չունեմ ոչ մի որոշում կայացնելու, առաջին քայլերը լինելու են կապված քաղաքային տնտեսության հետ, նախ մենք առաջնահերթ պետք է լուծենք աղբանության հարցը, սա շատ կարևոր է, և արդեն քայլ առ քայլ մնացած հարցերը, որ մենք ներկայացրենք մեր նախընտրական ծրագրում։ Տեսեք, այս մասին ես բազմիցս հայտարել եմ նաև մեր քարոզարշավի ժամանակ, բայց բնավ կրկնեմ, բոլոր այն մարդիկ, այն պրոֆեսիոնալները, որոնք ուզում են աշխատել նոր Հայաստանի կանոններով և պատրաստ են աշխատել նոր Հայաստանի կանոններով, պատրաստ են ծառայել Երևանի բնակիչներին, կարող են իրենց ծառայությունը մատուցել։ Ես ասեցի, իմ ընդհանուր քաղաքականությունը կադրերի մասին, բայց բնականաբար նաև լինելու է անհատական մոտեցում բոլոր կադրերին և իմ որոշումը լինելու է, նաև կայանալու է այն փաստերի վրա, թե արդյոք կկարողանան այդ մարդիկ աշխատել նոր Հայաստանի կանոններով, թե ոչ։ Ես բոլոր կադրային փոփոխությունների մասին և կհայտարեմ, և դուք կիմանաք դրա մասին։ Նորից ասեցի, բոլոր այն մարդկանց հետ, ովքեր պատրաստ են ծառայել, իրականում ծառայել են, քանի որ ես համարում եմ մինչև այս օրը, մինչև այս ընտրությունները և արդեն մեր նոր ավականու կազմը, նոր այս կազմը, որը կկազմավորվի, դա ծառայություն չի եղել, աշխատանքներ եղել են, ես վստահ չեմ կարող ասել, գիտեք, որ աշխատանքներ չեն եղել, ոչ մի բան չի արվել, արվել են աշխատանքներ, գործեր է արվել, բայց դա չի եղել ծառայություն։ Եվ եթե մարդիկ պատրաստ են ծառայել, եթե նրանք չունեն ոչ մի օրենքի հետ խնդիրներ, սա շատ կարևոր է, ես պատրաստ եմ աշխատել բոլորի հետ, ով օգուտ կտա, բոլորի առայժմ, բայց նորից ասում եմ, լինելու է անհատական մոտեցում բոլորին, և ես ինքս կորոշեմ, ինչպես նաև ավականու անդամները, ես ներկայացնել եմ, ավականու անդամները պետք է քվեարկեն, պետք է իրենց նաև որոշումը հայտնեն այս կապակցությամբ, մենք որոշելու ենք, թե կոնկրետ ամեն մեկը անհատները բոլոր ըստ մեզ, մեր տեսակետով, նրանք կարող են շարունակել աշխատանքը, թե ոչ։